բայց կարևորը գիտակցելն է, ով ես դու։ Ճիշտ գիտակցելը, հասկանում ես։ Օդում չասել՝ դե ես հայ եմ։ Դե մենք ընդհանրապես մի հատ շատ վատ բնավորության գիծ ունենք, մենք գոռոզ ենք տեսակով։ Այո, գոռոզ եւ մեծամիտ։ Այ երբ որ մենք գիտակցենք, որ երբեմն մենք եւս սխալ ենք եւ ունենք բնավորության վատ գծեր, որոնք պետք է շտկվեն, ավելի լավը դառնան, գուցե մենք կարողանանք մեր ինքնությունը պահպանել։ Գուցե երբ որ մենք ձգտենք լինել ավելի լավը, քան երեկ էինք, հանուն հայրենիքի առաջին հերթին, հետո նոր հանուն ինքներս մեզ համար, այսինքն այստեղ պետք է էգոն մի կողմ դնել եւ սիրտդ բացել հայրենիքիդ առաջ։ Այդ ժամանակ ինքնությունդ կպահպանվի, որովհետեւ եթե դու իրապես սիրում ես մի բան, դու փայփայում ես։ Իսկ եթե մենք սիրենք մեր ինքնությունը, մեր արժեքները, մեր ամեն ինչը, մենք իրապես կպահպանենք։